հարձակագիրների անկյունայինը։ Որոշեցին խաղարկել Տարախչյան, փոխանցում Տուգանային հրապարակը դարձավ և գոլ Էրիկ Սիմոնյանը դառնում է գոլի հեղինակ 23-րդ րոպեին ԲԿՄ-ի կենտրոնական պաշտպանը։ Դիպուկ հարվածով խոցեց Նեմանյա Լեմայիչին։ Խանգարելու են հաջողության հասնելու գործում, հիմա առաջ է շարժվում ԲԿՄ-ն, Սերոժ Քիթիզյան, Նարեկ Ալավերդյան, մտավ Տուգանային հրապարակն Նարեկ Ալավերդյանը և 2-0 ԲԿՄ-ն վավերագրում է հաղթանակը։ Սերոպյան, գեղեցիկ էր, Սերոպյան, վտանգավոր է և գոլ, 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 Արթուր Սերոպյանը, վանտաստիկ հարվածով բացում է աշիվը։ Կազմում և այս տարբերակը։ Որոշեցին կիրառել Սերոպյան, գեղեցիկ է Արթուր Սերոպյան և 11 մետրանոց նշակետն է ցույց տալիս Աշոտ Ղալթախչյանը։ Մարման Մելիքսետյան, Կասուլիչի ձայնը, Սերոպյան, սառնասիրտը Արթուր Սերոպյանը, 3-0։ Հովանես Հարությունյանը շատ բան փոխել, Հարությունյան մտավ Տուգանային հրապարակ, տանգավոր է և գոլ, սրա մասին էր խոսքը, Լուկաս Վիլելան է դառնում գոլի հեղինակ։ Տանգավոր է և 2-0, սա էլ արդեն Յուսուպ Օտուբանջյան է, իր ողջ գեղեցկությամբ, տանգավոր է ևս մեկ անգամ Փյունիկի գրոհը, Հարված և Մանուկյանը պերկում է, ևս մեկը, սա կարմիր քարտ է, սա կարմիր քարտ է, այլ տարբերակ չի կարող լինել։ Այնտեղ դարպասապայի պարտականություններ էր կատարում Վեստ Արմենիայի ֆուտբոլիստը, հիմա տեսնենք ինչպես կստացվի։ Եվ 3-0,